Մոգեսալ մոգնատի է։ Կամարջոբա։ Մոգզանդի։ Սաղամոշիդոբուսա։ Մուզաշի գիմասպետ։ Չկեն գաղթի ծլիս սաղուկետեսո մաստավլուբեր։ Արա դա ադեմինդոս չէ մուխետոտ պիքրեպրով այս էսա ասկոլա դանտավրավով։ Գուլցպելու բարիս միշնոլու բարիս։ Ձալիան, այդ գուլցպելու պաստուխի միշնոլու բարիս։ Իպատանա։ Ձալիան կարգի կիտխու արիս պերիքիտ կոնդա այդ ախլախանս դա ախլովի տալբատ որիցլիս ամբոլ որիցլիս ամբավի արիս, ռոտեսաց միուխտիրո մոտիվացիա դավոք արգե, ռովուկ որեշ եմ դեկը կադրեպ, սանուր աղացակ ադրեպի այս, ռոմ մեծ մեղսերը բիտան մաքս ծաշլիլի, դա արմախսոս, իմինտ օրով ձալիան շոգ իրեպուլի դգմար էոբաշի վիխավի, ձալիան նիշնոլովանի արիս զոգադատ հրծմենա, ռոտեսաց հրծմենա գաղկս, խմերթիս իմետի գաղկս, ուպրոմ շվիտ դեպիր, այ ամ կոնքուրսիս կանվալովաշից, այ էրտխիլած արմիտ խովի եղ մերթիստույս հաղունետ աղմարդը մովիկո, թխով դիրով այ ռոգոց ու կետեսի աչ եմ թույս, իսա իխոս